Պանգալսյան, դուք ձմռանը երկու անգամ հացադուլ հայտարարեցիք կապված ձեր ֆիլմի «Տատիկիս վարսերը» ֆիլմի մշակույթի նախարարության կողմից չֆինանսավորվելու կապակցությամբ։ Ուզում եմ հասկանալ, հիմա ինչ փուլում է, ի վերջո ինչ որոշվեց։ Մի փոքր շտկում անեմ, ոչ թե մշակույթի նախարարության կողմից չֆինանսավորման, այլ արդեն ֆիլմի սկսած արտադրությունը կեսից կասեցնելու։ Մենք ֆիլմի արտադրությունը շարունակելու համար հերթական հայտն էինք ներկայացրել։ Կինո մշակույթի նախարարության ֆիլմերի ֆինանսավորման հանձնաժողովը կանոնակարգի մեջ կետ էր փոխել և օրենքի հետադարձ ուշ կիրառելով մերժել էր մեր հայտը։ Մշակույթի նախարարության իրավաբանական վարչությունը ընդունել էր ոչ լեգիտիմությունը այդ որոշման, և մենք երկու դատարաններում, և քաղաքացիական դատարաններում, և հիմա արդեն վարչական դատարանում վիճարկում ենք մեր իրավունքը վերականգնելու ֆիլմի ֆինանսավորումը։ Դատական պրոցեսը գնում է։ Ազգային կինոկենտրոնը որդեգրել է մի քաղաքականություն, ինչքան հնարավոր է ձգելու դատը։ Իրանք միջնորդություններ են բերում հետաձգելու, հիմա քրեական գործերի համար դիմումներ են ուղարկել «Տատիկիս վարսերը» ֆիլմի վրա, «Թողություն» ֆիլմի վրա, որովհետև եթե կան հարուցված քրեական գործեր, դատավարությունները կասեցվում են։ Իրանք վստահ են, որ այդ դատավարություններում պարտվելու են, և փորձում են քրեական, բայց բավարար հիմքեր էլ չկան քրեական գործեր հարուցելու։ Ըստ նախարար Արայիկ Հարությունյանի հետ պայմանավորվածության ես դադարեցրեցի հացադուլը, որովհետև պարոն Հարությունյանը երաշխիքներ տվեց, որ կապահովի մեր բանակցային պրոցեսը։ Ինքը ապահովեց դա, և նույնիսկ բանակցային պրոցեսի վերջում հորդորեց կինոկենտրոնին գնալ խաղաղ բանակցությունների խաղաղ լուծման։ Նրանք չգնացին, իսկ մենք ունեինք պայմանավորվածություն, որ եթե նրանք չեն գնում, եթե հարցը սպառվում է, մենք հույսը դնում ենք, ամեն ինչ թողնում ենք դատական ատյաններին։ Քանի որ «Տատիկիս վարսերի» դատական գործընթացը շարունակվում է, դա կարող է տևել երկու տարի, որտեղ ասում եմ, կինոկենտրոնը ամեն թղթի համար միջնորդություն է ներկայացնում, ևս մեկ ամիս ծանոթանալու։ Ուրեմն մենք վերականգնեցինք մեր նախորդ ֆիլմը «Թողությունը», մեր գործընկերների ստացած գումարները դիմեցինք նամակներով և փոխանցեցինք, տեղափոխեցին «Տատիկիս վարսերից» «Թողություն» ֆիլմի վրա, այլապես իրանք կորցնելու էին այդ գումարները, և մենք հիմա արտադրում ենք «Թողություն» ֆիլմը, որը կբարձրանա էկրան, հանդիսատեսին կհանձնենք նոյեմբերին։ Պատրաստում եմ մոտ օրերս, անկեղծ ասած, բաց նամակով դիմել պարոն Հարությունյանին և պարոն Փաշինյանին, որպեսզի իրանք զսպեն ազգային կինոկենտրոնի այդ տոտալ բանի քաղաքականությունը, գիտեք, շանտաժի քաղաքականությունը, անընդհատ նամակներ գրելու քաղաքականությունը, դատախազությանը։ Այս մարդիկ չեն նամակների մասին է խոսքը։ Իրանք քրեական գործեր են հարուցում մեր բոլոր ֆիլմերի վրա։ Այս մարդիկ չեն հասկանում, որ մենք միասին համատեղ ֆիլմ արտադրողներ ենք, և եթե խնդիրներ կան, դրանք քննարկելու միջոցով լուծվում են, որովհետև դատախազությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում այնքան խնդիրների ահռելի ծավալ ունի, ինձ խնդիրներ են այդ մարտիկ փորձում լուծել, որ մի ֆիլմի արտադրության ժամկետները չպահպանելը չի կարող դատախազության խնդիր դառնա։ Հայաստանում բազմաթիվ են ֆիլմեր, և այս պահին էլ կինոկենտրոնի կողմից ֆինանսավորվող ֆիլմեր կան, որոնք շատ ավելի երկար են արտադրության մեջ, քան մեր ֆիլմը։ Հիմա մեզ մեղադրում են, որ դուք չեք վերջացրել։ Չենք վերջացրել, թե ֆորս մաժորային իրավիճակի առաջ են կանգնել, և տեսեք, հետ ենք եկել ու վերջացնում ենք, հիմա նոյեմբերին վերջացնում ենք, դրանից հետո ինչ եք ասելու։ Այսինքն այս հարցերը պետք է կարգավորվեն բանակցությունների միջոցով, ոչ թե դատախազությանը նամակներ գրելով ու արվեստագետի վրա քրեական գործեր հարուցելով, կոլեկտիվ նամակներ գրելով։ Դուք միտում եք, հա՞ տեսնում սրա մեջ։ Իհարկե, իհարկե, Հայաստանի ազգային կինոկենտրոնի ներկայիս ղեկավարությունը և ժամանակավոր պաշտոնակատարը, ում դեմ ես անընդհատ խոսում եմ, որ չի կարելի, օրենքի խախտումով է ժամանակավոր պաշտոնակատարը արդեն երկու տարի, և արդեն ոլորտին հրաժեշտ տված Նազեն Իղարիբյանը իր հիմնած պետական հանձնաժողով ֆիլմերի ֆինանսավորման մոտ 20 հոգեանոց բանակով ուղակի ուղղորդված պայքար է ընդանում մի կինոընկերության դեմ, դա իմ Parallels Film Production-ն էր։ Իհարկե իրանք հաղթեցին, ջարդեցին մեզ, բայց կինոն, գիտեք, տարածաժամանակային արվեստ է, իրանք ժամանակի մեջ չեն կարողանալու պերմանենտ լծակների, այլ օրինակ Նազեն Իղարիբյանը էլ չի տիրապետում այդ լծակին, եկավ նոր մշակույթի պատասխանատու, և նա շատ ըմբռնումով է մոտենում խնդրին։ Պարոն Գալստյան, անդրադառնալով այսօրվա տեղի ունեցած քննարկումներին, հա, ի վերջո ինչ որոշվեց, հնարավոր է, որ կինոարտադրության ներկայացուցիչները հանդես գան որևէ օրենսդրական նախաձեռնությամբ, ավելի ճիշտ մասնակցեն այդ օրենսդրական նախաձեռնությանը ազգային ժողովի պատգամավորների հետ միասին։ Իմ ունեցած տեղեկատվությամբ կա առնվազն երկու պետական կառույց, որոնք ունեն մշակած կինոյի օրենքներ։
Հիմա այդ երկու օրենքները պետքա դառնան մեկ օրենք եւ մտնեն ազգային ժողով եւ падգամավորները օգնում են շահագրգիռ падգամավորները Աննա Կոստանյանը, Լուսարեն Այրազորաբյանը եւ Վահագն Թեոսյանը ինքալից փորձում են դա դարձնել մի օրենք եւ ներկայացնել հաստատ։ Դա երբ է այդ օրենքը մշակվել։ Ես չգիտեմ, իմ կարծիքով մենք ֆիլմ արտադրողների ֆեդերացիան գտնում է, որ օրենքը երկրորդական է, իսկ առաջնայինը կառուցվածքի փոփոխությունն է։ Որտեւ հիմա եթե մենք ընդունենք օրենք, մենք խնդիրներ ենք ունենալու կառուցվածքը փոփոխելու հետ։ Հին կառուցվածքը, որի պատճառով մենք այսօրի ենք հասել, հին ղեկավարներով, հին մոնոպոլ կառույցները, որոնք ուղիղ ֆինանսավորում են ստանում պետությունից, այս օրենքով լեգիտիմիզացվում են, հետո մենք չենք կարողանում այդ կառուցվածքը փոխել։ Դրա համար մենք առաջարկում ենք փոխենք գործադիրի դաշտում ա խնդիրը, փոխենք կինոյի պետական կառավարման մոդելը, աշխատի դա մի տարի, տեսնենք թերությունները, շտկենք թերությունները, հետո օրենքի ուշ տանք այդ ամեն ինչին, որ չընդունենք հիմա մի օրենք, որը հետո պերմանենտ փոփոխությունների շրջան ա լինելու։ Հայաստանը կինոպրոդուկտ ստեղծող է թե չէ։ Ինդուստրիալ իմաստով, արտադրական իմաստով ոչ։ Իսկ արվեստի իմաստով երբեք չի կարելի ասել, որ չի ստեղծվում։ Դուք չգիտեք, կարող է այս պահին մի հատ 18 տարեկան հանճարեղ երիտասարդ ստեղծումը մի հատ չտեսնված ֆիլմ։ Այն ինչ որ մենք ունենք, ցույց չի տալիս ասել, որ մենք ունենք ինդուստրիա, որտեղ ինդուստրիան ունի պարզ կանոն, պարզ շղթա, ֆինանսավորում, արտադրանք, շուկա, ծախսածածկում։ Դա եթե այդ շղթան չկա, եթե մենք չունենք պրակատը, չունենք ծախսածածկումը, եթե ֆիլմերը չեն հասնում հանդիսատեսին, եթե պետությունը ֆիլմերը ֆինանսավորում, որոնք կինոթատրոնում մի օր, երկու օրից ավել չեն ցուցադրվում, ուրեմն մենք չունենք կինոինդուստրիա։ Այսինքն հանդիսատեսը դուք չեք կարող նշել վերջի 3 տարվա մեջ պետական ֆինանսավորմամբ նկարված ֆիլմ, որը դուք տեսել եք, իսկ պետությունը 2.5 միլիարդ դրամ ա տվել կինոին։